Ողջույն, Boon TV եթերում տեսնելն է եւ մեր այսօրվա հյուրը մարդ է, ում առաստերին առաջվել ենք բոլորս, խոսքը տարաստեղծ Ռուբեն Թարումյանի մասին է։ Բայց ես շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Շնորհակալություն։ Ինչպես կգնահատեք քաղաքի վիճակը, եթե նայենք տիպոգրաֆիայի տեսանկյունից տարերի։ Ճիշտն ասած, եթե ինչ-որ գնահատական լինի ինչ-որ միավորներով, երևի 3-ի կգնահատեմ, մոտավորապես, եթե 5-ից, 1-ից 5-ը եթե վերցնենք, լավ չի, ընդհանուր առմամբ լավ չի։ Իսկ պրոցեսը դեպի ավելի վատն է գնում, թե դեպի մի քիչ ավելի լավ, ըստ ձեզ։ Չէ, չեմ կարծում, որ շուտ տարբերություն կա, ասենք թե անցած մի քանի տարիների, գուցե նույնիսկ տասնամյակների համեմատ։ Միշտ վատ է եղել։ Միշտ մենք հանդուրժելի, սենց ասենք, էլի։ Մյուս հարցը սենց շատ մասնագիտական է, որտեղ երկար տարիներ սպախվել եք հա տարերի ստեղծմամբ, նախագծմամբ, արդյոք հայկական տարերը ունեն կառուցվածքային ինչ-որ առանձնահատկություն, օրինակ ի տարբերություն լատինականի։ Առհասարակ ցանկացած գրային համակարգ ունի իր առանձնահատկությունները, իր, այսպես ասենք, միջուկը, ինչ-որ մի քանի գրանշան դառնում են այդ համակարգի միջուկը, որի շուրջ արդեն հավաքվում են մնացած բոլորը։ Լատինական տարատեսակների մեջ հիմնականը դրանք ուղիղ գծերն են և կլորները։ Լատինականը շատ երկրաչափական կառուցվածք ունի, դա գալիս է նրանից, որ լատինական առավել մոտ է ակունքներին, իր հունական և դրանց ավելի առաջ փյունիկյան տարաձևերին, իսկ հայկական տարաձևերը ավելի արագագրական են, այսինքն իրանք ոնց որ ասենք ասենցիալ են այդ հիմնական են, սկզբնական ձևերի, ուստի ավելի կլորավուն են։ Այդ դրանք հիմնական օրինակի համար տարբերություններն են, իսկ հայերենում օրինակ այդ հիմնական այդ ձևը, որի շուրջ գոյանում են մյուս տարերը, դա պայտնա։ Ասենք այդ «Ս» և «Վ» տարերը, իսկ մնացած տարերը արդեն կամ դրա տարբերակներն են, կամ էլ ինչ-որ ձևով փորձում են դրան հարազատ մնալ, այսպես ասենք։ Մյուս հարցը մի քիչ անսովոր կարող է թվալ, ու այդ հարցը չի քննարկվում, արդյոք այն, ինչ արել է Մեսրոպ Մաշտոցը, այսօր ունի որոշակի վերանայման կարիք, ըստ ձեզ։ Նկատի ունեք տարաձևերի առումով։ Այո։ Գիտեք ինչ, առասակ այստեղ գոյություն ունի շփոթություն։ Մեսրոպ Մաշտոցին վերագրվում է մի բան, որ ինքը չի արել, ինքը տարաձևեր չի հորինել, ինքը այբուբեն է ստեղծել, այսինքն գրային համակարգ։ Իսկ ինչ վերաբերում են տարաձևերին, դրանց մի մասը ավանդական է, այսինքն եկել է այդ նույն փյունիկյան ակունքից, պարզապես արագագրության արդյունքում որոշ ձևափոխություններ է կրել, իսկ ինչ վերաբերում է ձևավորման, ոճավորման կամ վայելչագրության այդ հարցերին, ապա ինչպես գիտենք Կորյունի գրքից, առաջին հայ, այսպես ասած, վայելչագիրը կամ դիզայները, այսպես ասած, եղել է Հրոփանոսը, ազգությամբ հույն։ Այնպես որ եթե մենք խոսում ենք տարաձևերի մասին, այստեղ Մեսրոպ Մաշտոցի կապչում, իսկ հենց բուն տարերի կառուցվածքի մասներ իմ հարցը, արդյոք դրանք ունեն վերանայման կարիք։ Կարծում եմ, որ ոչ։ Մի շատ պարզ պատճառով, առհասարակ գրային համակարգերը շատ պահպանողական երևույթ են։ Մարդիկ գրում են, որպեսզի հաջորդ սերունդները կարդան։ Եվ եթե խզվում է այդ հաջորդականությունը, ժառանգորդությունը, որը որ պահպանվում է դպրոցի, գրչական դպրոցի կողմից, եթե դա խզվում է, փաստորեն ըստ էության ստեղծվում է մի նոր գիր, և նոր սերունդները արդեն չեն կարողանում կարդալ նախորդների գրածները, ըստ էության մենք գործ ենք ունենում նոր գրի հետ, իսկ եթե հիշենք, որ գիրը դա տվյալ լեզվի գրային տարբերակն է, իսկ լեզուն դա ազգի, այսպես ասած, հիմքն է,
ստացվում է, որ ըստ էության մենք գործ կունենանք ինչ-որ ազգի խզման հետ, այսինքն նոր ազգի գոյացման հետ։ Դրա համար ոչ դա մենակ հայերին չի վերաբերում, դա բոլոր ազգերին է վերաբերում, կաշխատում են գրչական կանոնները պահպանել սրբությամբ, այնքան որքան դա հնարավոր է։ Բնականաբար ինչ-որ փոփոխություններ այսպես թե այնպես մտնում են, մենք օրինակ շատ լավ գիտենք, որ որոշ տարեր, ասենք Շ տարը, Վ տարը, Տ տարը, հին ժամանակներում մի քիչ այլ ձևով են գրվել։ Դրանք աննշան փոփոխություններ են, բայց այնուամենայնիվ հիմա ոմանք երբ որ դա տեսնում են, օրինակ հին արձանագրությունների վրա մաթենագրության մեջ, երբեմն զարմանում են, ասում են, ոնց է այս տարը այսպես է գրվել։ Տարբերությունը նույնիսկ շատ քիչ է, նույնիսկ աննշան, բայց դա արդեն իր դերը խաղում, ընթերնելության վրա է ազդում։ Դրա համար որևէ բան փոխել առհասարակ չի կարելի։ Նայեք, դուք ստեղծել եք, կարելի ասել, տասնյակ հարյուրավոր տառատեսակներ, եթե չեմ սխալվում։ Ինչ եք զգում, երբ Հայաստանում բոլորը ինչ-որ պահի գոնե օգտագործել են ձեր տառատեսակները, բայց դրանք, կարելի ասել, չեն վճարվում ձեր առած աշխատանքին։ Գիտեք ինչ, առհասարակ այդ վիճակը միայն Հայաստանում չի, այդ վիճակը ամբողջ աշխարհում է։ Տառատեսակները օգտագործվում են եւ դրանց դիմաց չեն վճարում։ Պարզապես Հայաստանի շուկան փոքր է եւ դա հայ տառաստեղծի վրա միանգամից զգացվում է։ Նայեք, զգում եմ, որ ասենք այ ինքը չի կարող իր ստեղծագործությամբ ապրել։ Բայց նույն վիճակում, ասենք Ամերիկայում, ես նույնիսկ հոդված էի պատահել ցանցում, որտեղ որ այդ հեղինակը ուղղակի բողոքում էր, ասում էր, հասկացեք, ասում էր, երկնքից չեն ընկնում տառատեսակները, դուք պիտի վճարեք դեր դիմաց, էլի։ Այնպես որ գրեթե բոլոր տեղերում նույնն է։ Տարբերությունը մի քիչ ուղղակի մոտեցումների մեջ, օրինակ, համար Ամերիկայում, Եվրոպայում, եթե մարդը հարուստ է, ինքը անպայման վճարում է։ Ուստի ինքը մտածում է, որ բամոց չի, ես կասեմ, ես ինչա, չի կարող վճարի, ինչա։ Եվ վճարում է։ Իսկ մեզ մոտ հակառակը, եթե մարդը հարուստ է, ինքը չի վճարում, ասում է, ուրեմն ես այդքան ազդեցություն չունեմ, որ ինչ ուզենամ անեմ։ Եվ Հայաստանում առնում են հիմնականում միջին հնարավորություններ ունեցող ընկերությունները, այն հարուստները չեն առնում, ու ամենացածերն չեն առնում, որովհետև իրանց հետից ոչ ոք չի ելեն գնելու։ Իսկ Եվրոպայում, ասենք, ճիշտ հակառակն է։ Տարբերությունը հետ է, թե չէ բոլոր տեղերում էլ խախտվում են հեղինակային իրավունքները, բոլոր տեղերում էլ նույն խնդիրները կան, տարբերություն չկա։ Երբ սկսեցիք զբաղվել տառաստեղծությամբ, ի՞նչ վիճակ էր եւ ի՞նչ ձեզ դրթեց զբաղվել այդ ոլորտով։ Դե առհասարակ ես այնպես, ոնց որ ասենք, ծնվել եմ նկարիչների, ճարտարապետների, այսպես ասենք, միջավայրում։ Դրա համար հայրս գրքերի ձևավորմամբ էր զբաղվում, նշանակում է նաև ինչ-որ գրություններ կատարում, բան։ Այդ պայմաններում ես ամենա երեխա ժամանակից ես ծանոթ էի արդեն այդ երևույթին, իսկ երբ որ ասպարեզ մտան համակարգիչները, արդեն խնդիր առաջացավ, որ պետք է դրանց համար ինչ-որ տառատեսակներ ստեղծվեն, ու այդտեղ արդեն բոլորին պատահաբար իմ ընկերները, քանի որ իմ ընկերների մեջ կային մարդիկ, ովքեր զբաղվում էին համակարգիչներով, ինձ առաջարկեցին անել հերթական, ուրեմն այդպիսի մի խնդիր լուծել, տառատեսակներ ստեղծել։ Այն ժամանակ բան կար, մի հատ Ventura Publisher համակարգ կար այդ դերը համար, ու այդպես էլ արդեն գնաց, հետո այդ համակարգը մեջտեղից դուրս եկավ, հետո մտան ուրիշ համակարգեր, բայց ես արդեն այդ գործով զբաղվում էի։ Այսինքն ինչ որտեղ մի կողմից դա օրինաչափ էր, որտեղ ես դրանից առաջ էլ էի զբաղվում դրանով, մյուս կողմից էլ պատահաբար էր ստացվել, էլի դա ուղղակի ինձ առաջարկեցին, ես էլ սկսեցի դրանով զբաղվել։ Windows-ի առաջի հայերեն տառատեսակը դուք եք օրինա, եթե չեմ սխալվում։ Չէ, առաջինը չէ, պարզապես ասում եմ, այդ այն պահին, երբ որ
խնդիրը առասարակ ինչպես պիտի հրատարակչական այդ ոլորտը զարգանա, որ ծրագրի հիման վրա եւ այլն, այդ պահին մտել էր Ventura Publisher-ը, ոնց որ մոդայիկ էր դարել, ինքը կետային տարեր էր օգտագործում, ոչ վեկտորային, ուրվագծային այդ տարեր, ինչպես հիմա են հիմնականում. Եվ այդ, քանի որ այդ պահին դրանք շատ էին տարածված, ասա իմ տարերը, ասենք այդ ժամանակ բավական տարածվեցին հենց այդ բանով, բայց զուգահեռ զարգանում էին նաև վեկտորային տարերը, թրութայփերը, պոստսկրիպտերը եւ այլն, եւ այդտեղ ես չէի առաջին, էլի, այդտեղ նախ եւ առաջ պետք է Դալակյան Պավելի անունը տալ, որի տարատեսակները մինչեւ հիմա էլ դեռ, չնայած ինքը 8 բիտանոց տարատեսակներ պատրաստել, բայց երևի ինչ որ մարդիկ Unicode-ի են վերածել եւ հիմա էլ ասենք դրանք օգտագործվում են։ Նայեք, հիմա գրաֆիկ դիզայներները, ովքեր հենց տառ ստեղծ են, իրենց բուն մասնագիտությամբ շատ հաճախ ստեղծում են տառատեսակներ, որոնք են ձեզ այն հիմնական ամենաառանցքային սխալները, որ թույլ են տալիս, եթե թույլ են տալիս իհարկե։ Առանցքային սխալներ թույլ են տալիս, եւ ամենահիմնական սխալները կապված են հենց նախորդ հարցի հետ, այսինքն կարելի արդյոք փոխել տառաձևերը, ինչ որ բան առասարակ անել, ոչ այնպես, ինչպես արվել է Մաշտոցի օրոք։ Էլի եմ ասում, փոփոխություններ ուզես-չուզես լինում են, պայմանավորված ամենատարբեր հանգամանքներով, այդ թվում նաև հրատարակչական ինչ որ նոր առանձնահատկություններով եւ այլն, բայց պիտի մենք ձգտենք, չփոխենք դրանց։ Իսկ հիմա շատ դեպքերում պատահում են դեպքեր, երբ որ մարդիկ ոնց որ միտումնավոր են դա անում, ուզում են ոնց որ ասենք այնպեսի մի բան անեն, որ մինչև հիմա չի արվել, բայց հաշվի չեն առնում, որ դա պիտի շատ նուրբ զգացվի այդ սահմանը, ինչը կարելի է, ինչը չի կարելի։ Այդ մի կողմից, իսկ մյուս կողմից էլ կան խնդիրներ, որոնք որ ցանկացած մասնագիտության հարցում կան, որոնք պիտի մասնագետը կարողանա լուծի։ Երբեմն դրանց լուծումը առաջարկում է ինչ-որ միջոցներ, որոնք բերում են տարի ձևափոխմանը։ Ու մարդիկ կծումբրում են, որ ինչի՞ չէ, որ այդ լավ լուծման խնդիր է, բայց իրականում դա ոչ թե լուծման տարբերակը, բայց դա իրականում ոչ թե լուծման տարբերակը, այլ լուծման շրջանցում է։ Հա։ Ասենք օրինակի համար Ծ տառը, օրինակի համար լուրջ խնդիրները առաջացնում են վերևի իր հորիզոնական մասնիկի եւ կլորի եւ հպման կետում, որովհետեւ շատ նեղվածք է այստեղ առաջանում եւ դա սևությունը առաջացնում, ինչ-որ դժվարություն խախտում բալանսի։ Այո, եւ ինչ են անում, վերցնում են իրենց փոկում են։ Ուղղակի այդպես ասա գեղական կարգով էլի, վերցնում են ու փոկում են։ Բայց դա անթույլատրելի է, որովհետեւ տառը ինքը առաջացել է որպես մեկ միասնական նշան։ Հայերենում չկան տառեր, որոնք երկու մասից են բաղկացած, ոնց որ ասենք թե ռուսական ը տառը օրինակի համար, կամ ասենք տարբերիչ նշաններով եվրոպական այբուբեններում պատահող նշանները։ Հայերենական բոլոր տառերը, եւ դա սկզբունքներից մեկն է մեր այբուբենի, միասնական մեկ գիծ են իրենցից ներկայացնում։ Վերցնում ենք, իրազից հեռացնում ենք ու ըստ էության խախտում ենք հայոց տառերի ուղղակի սկզբունքը։ Նույնը կարելի ասել Ց տառի դեպքում, էլի այն վերևի կլորը, ասենք թե խանգարում է, ես մենք փոկում ենք իրարից։ Դա չի նշանակում, որ նման բաներ անել առհասարակ չի կարելի։ Որոշ դեպքերում դա ոչ միայն թույլատրելի է, որոշ դեպքերում դա ինչ-որ ինքնին ինչ-որ խնդրի լուծում է ապահովում։ Պլակատային, պլակատային ինչ-որ, չգիտեմ ինչ, բայց այդ էլ չափավոր։ Իրոք դա պիտի հիմնավորված լինի, օրինակի համար դասական օրինակը այդ ՀՀՇ-ի այն շն, որը երկու մասից է ասած բաղկացած, որը ուղղակի, ինչ ասեմ, անթույլատրելի ինչ-որ մի լուծում է։ Զուրաբյան Լևոնն ասել եք։ Զուրաբյան Լևոնը հազիվ թե նեղանա դրանից, որովհետև դա կապ չունի այսպես այդ քաղաքական հարցերի հետ, դա զուտ ձևավորչական խնդիր է, եւ մյուս կողմից էլ ոնց որ ասեն անցած փուլ, էլի այլևս այդ հեշը որպես այդպիսին գուցե եւ կա, բայց իր նշանը հազիվ թե այսօրվա վիճակով ինչ որ դեր խաղա հայոց տարերի զարգացման հարցում, իր հերթին էլ դա ինչի՞ց է գալիս է դպրոցական տարիներին
երեխաներին սխալ սովորացնելուց։ Վերց ինչպես են սովորացնում շտարը գրել երեխաներին։ Ներքևը միացի չուր, մի կլոր, վերևից էլ միացի չուր, ինչ գլխարկ։ Ինչու՞ որ ոչ մի կապ չունի հայկական տարի հետ։ Իսկ միգուցե այդտեղ սահման կա, երբ մարդ ստեղծում է տար, տարատեսակ, և երբ ստեղծում է տարբերանշան, որովհետև տարբերանշանը չունի խնդիր ծառայելու որպես տարատեսակ, ինքը ունի խնդիր լինելու որպես նշան։ Գիտեք, տեսեք, գրաֆիկական, այսինքն գրաֆիկական նշան է, ինքը ոչ թե տարատեսակը։ Համաձայն եմ, բայց եթե խնդիրը հենց դա է, որ մարդը ուզում է այնպեսի մի լուծում տա, որ դա հիշվող, ինչ-որ տարբերվող մի բան լինի, այդ դեպքում էլ ուրեմն պիտի միջև վերջ գնա։ Օրինակի համար շատ միշտ այդ օրինակն եմ բերում, սան ընկերության ուրեմն նշանը, խորհրդանշանը, որտեղ սան երկու մասից է բաղկացած, ոնց որ երկու հատ յու տառը իրար կողքով դրած, որովհետև դա բերում է նրան, որ այն երկու տառերը, որոնք որ մեկը այս ուղղությամբ դրված պայտա, մյուսը հակառակ ուղղությամբ, այդ երկուսը միասին ստացվում նախշ է ստեղծում, այսինքն ձևավորողը օգտագործել է սի ներկայացումը երկու պայտերի ձևով, և այդ դրա միջոցով ստացել է նախշ, շատ գեղեցիկ նշան։ Այդ դեպքում ուզար ասում են նպատակը արդարացվումը, արդարացնումը միջոցները, իսկ այս դեպքում ոչ մի բան չի արդարացվում, որովհետև մենք ոչինչ չենք ստանում, մենք ընդհանրապես ստանում ենք սխալ տառ կամ ավելի ճիշտ նույնիսկ անընթերնելի տառ, որովհետև այդ տառը մենք չենք ճանաչում, իսկ մենք ուղղակի գիտենք, որ ինքը շեյը, բայց եթե մեզ ինչ-որ մեկը չասեր, որ դա շեյ է, ոչ ոք չէր իմանա, որ դա շեյ է։ Դե այդ լոգոտիպերի առանձնահատկությունը երբեմն, նայց ինչ խնդիր ա դրված, երբեմն կարևոր ա, որ ինքը լինի հենց ընթերնելի, երբեմն ընթերնելիությունը երկրորդական կարող ա լինի, կարևոր որպես նշան ինքը աշխատի, որպես գրաֆիկական ֆորմա, ու այդ ֆորմաների ներսում կլինի այն իմաստը, որը իրենք ուզում են արտահայտել։ Օրինակ ՀՀՇ-ի դեպքում իրենք որպես հա նոր պետության, նոր քաղաքական մտքի ավելի մոդեռնիզացիայի խնդիր էին փորձում լուծել, ու կար կոնցեպտուալ առումով այդ հարցը։ Այդ դեպքում ես համաձայն եմ որոշակի խզման հետ, որ իրենք արեցին, այդ ՀՀՇ-ի առաջի լոգոն ես ամենաշատն եմ հավանում այդ հուսակցությունների լոգոներից, եթե անկեղծ ասեմ։ Չէ, այդտեղ հարց չկա, նախ ճաշակին ինգեր չկա այդ մի կողմից, իսկ մյուս կողմից ուղղակի ուզում եմ ասեմ, որ այդ նմուշը մեզ ուղղակի ես բերեցի, այդ օրինակը բերեցի որպես նմուշ այնպիսի բանի, որ այն դեպքերի, երբ որ տարերի ձևերը խախտվում են, և դրա դիմաց չեն ստանում այն ինչ-որ, որ կարող էին ստանալ, բայց մենք միշտ կարող ենք գտնենք դեպքեր, եթե դրա համար ես բերեցի սանի օրինակը, երբ որ արդյունքը ստացվում է դրական, էլի։ Հիմա այդպես մտքով չի անցնում ինչ-որ նման օրինակ հայկական խորհրդանշանների դեպքում, երբ որ ասենք ինչ-որ տարաձևերի խախտման, աղճատման հաշվին, ինչ որ մի շատ լավ լուծում է, ասենք, չէ ստացվել, բայց ուզում եմ ասեմ, դա թույլատրելի է որոշակի դեպքերում, էլի։ Ցավոք այդ շտարը մենակ ՀՀՇ-ի դեպքում չի այդպես կիրառվում, այս օրավիճակով տարաձև ա դառնում։ Հա, ու ես չեմ կրկին ասում եմ, դա ՀՀՇ-ի նշանի դերը չի, այսինքն դրա ներդրումը չի, ուղղակի դա գալիս է դպրոցից։ Եվ որ մեր դպրոցի դասատուները ուղղակի չգիտեն տառը ոնց ա գրվում։ Իսկ ոնց ա գրվում։ Տառը գրվում ա միասնական, այսինքն եթե մենք այսպես մենք նկարենք, ինքը այսպես այսպես միասնական բան ա։ Այս էլ են առանձին։ Հա, իսկ սովորացնում են այսպես, այսպես, սենց վերայից, սենց ինչ-որ մի հատ գլխարկ։ Դա առասարակ ստեղ մենք շփվում ենք արդեն շատ լուրջ խնդիրների հետ, կապված դպրոցում հայոց տարերի ներկայացման, և ամենակարևորը այսպես կոչված ու տարի հետ,
Böyle bir, ինչպես գիտենք, ծնվել է 1921-22 թվականներին, այդ Աբեղյանի հայտնի, ուրեմն այդ բարեփոխում չեմ ուզում ասեմ, իրոք ռեֆորմի արդյունքում, մեսրոպ Մաշտոցը ոչ մի ուտար չի ստեղծել, այսինքն գոյությունը ունեցել Վյուն տառը, իսկ ու հնչյունը արտահայտվել է Վոյի և Վյունի երկգրության դիգրաֆի արդյունքում։ Այսօրվա վիճակով, ասենք այդ պարզ բանը ոչ միայն դպրոցի դասատները չեն հասկանում, այլ առհասարակ դպրոցի դասատուից մինչև նախարար, որտեղ դա կարևորագույն հարց է, որտեղ դա կապվում արդեն կոդավորման համակարգի հետ և այլն և այլն։ Օրինակի համար այդ կարևորագույն խնդիրն է, որ մենք արդեն 30 տարի չենք կարողանում կարգավորենք։ Բարեբախտաբար Unicode համակարգում ամեն ինչ ճիշտ է եղել, ոչ մի ուտար չի մտել այդ բանի մեջ, որովհետև Unicode-ը ստեղծողները մի քիչ ավելի գրագետ էին, քան թե մեր դպրոցական այդ համակարգի ուրեմն կառավարողները, և իրենք մտցրել են Մաշտոցյան այբուբենը որպես Unicode-ի ուրեմն հիմք, բարեբախտաբար, թե չէ մենք ունենայինք շատ լուրջ խնդիրներ, էլի։ Հա, բայց ժամանակն է, որ այն ինչ որ հասկացել են Unicode-ում, վերջապես հասկանան մեր գիտության նախարարությունում, էլի։ Ես բազմիցս դիմել եմ մեր բոլոր ուրեմն ղեկավարներին, Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, այսինքն կամ իրենց, կամ իրենց օրոք ինչ-որ մի պաշտոնյայի այս ընկերոջը, իր ընկեր նախկին նախարարի, ոչ մեկը չի ուզեցել այդ հարցը ուրեմն լուծել։ Ամենամոտն էր Լևոն Տեր-Պետրոսյանը, նույնիսկ խոստացել էր այդ հարցով զբաղվել, բայց իր այդ հրաժարականը, իր խոստումը չտողեց կատարել, էլի։ Բայց դա պետք է կատարել, մենք պիտի այդ հարցը լուծենք վերջը, մենք պիտի հասկանանք, թե որ մենք ունենք այբուբեն, և այբուբենը մենք իրավունք չունենք կամայական ձևով փոխենք, որտեվ էլի եմ ասում, մենք պիտի, ինչպես ասում են, հետադարձ համատեղի լիություն ունենանք, այսօրվա լեզվով ասած մեր նախորդ սերունդների գործերի հետ, և մյուս կողմից էլ ուղղակի դա լուրջ բարդություններ է առաջացնում։ Ֆունկցիոնալ խնդիր կա, ինչ-որ պահից դժվարա հասկանալ առաջ ինչ են գրում։ Հետո հասարակ բան կա, ասենք թե օրինակ ինչ-որ տարրեր ունեն մեծատարրեր և փոքրատարրեր, մի կողմ դրանց ոնց են դրանք առաջացել, այդ պատմական հարցեր են, բայց դիմա այդ կան այդպես։ Եվրոպական այբուբենները, հայերեն եվրոպական այբուբենը ունեն փոքրատար տարաշար և մեծատար։ Հիմա երկու տարբերակ, կամ մեծատար, կամ փոքրատար, այսպես կոչված ու տար, եթե մենք մտցնում ենք, ասում ենք արդեն երեք տարբերակ, տարբերակ, երբ որ երկու բաղադրիչները մեծ են, երկու բաղադրիչները փոքր են, և տարբերակ, երբ որ առաջինը մեծ է, երկրորդը փոքր է, հասկանում եք, դա արդեն խախտում է բանը, հետո Եվի խնդիրը, այդ էլ շատ լուրջ խնդիրը, որտեվ Եվը դա տար չի, դա կցագրությունն է, որ համապատասխանում է անգլական ամպերսանտին, այսինքն իրան օգտագործել ուղագրության մեջ որպես միասնական տար, այդ մեկը թե օրինակի համար բրենդի բառի մեջ end տարակապակցությունը փոխարինել ամպերսանտով, ոչ մի նորմալ անգլիացի ասենք նման բան չի անի, իսկ մենք ամենք հայլափոխին վերցնենք օրինակ Երևան բառը գրում ենք Եվով, դա ինչի է հանգեցնում, հանգեցնում է նրան, որ օրինակի համար, եթե մենք ժամանակակից մի որևէ խմբագրիչով աշխատում ենք, ասենք թե Word-ը օրինակի համար, և փոքրատարով գրել ենք, հիմա ուզում ենք բոլորը դարձնենք մեծատար, չէ՞։ Առանձին պետք է նշենք։ Հա, մենք Եվը պիտի առանձին մեծացնենք, որովհետև փոքրատար, այսինքն ոչ փոքրատար, ոչ էլ ինչ, պարզապես նշան իրենց ներկայացնող այդ Եվը մեծատար չունի։ Ես բրակներ եմ տվել տպագրական դրա պատճառով։ Իսկ ինչից է գալիս ընդհանրը, որ 30 տարի է մեր, ինչպես սիրում էր ասել մեր գործընկերը, դոտ գլուխները, ուրեմն չեն ուզում այդ հարցը լուծեն, ուղղակի վախենում են դրան կպնեն, որտեղ ոչ մեկը չի ուզում շարի մեջ ընկնի, բայց դա լուրջ խնդիր է, որ պիտի լուծվի։ Մյուս
Վերջի հարցը, դուք հիմա զբաղվում եք տարաստեղծությամբ։ Այո։ Ու երբ կտեսնենք նոր։ Դե, հիմա բարբերաբար ինչ-որ մի նոր բան ստեղծվում, հա, ես հենց վերջերս թողարկել էի անցած տարի, այս տարի մի քիչ լրացրել եմ նոր հավաքածուն, որը իմ կայքում կարող եք տեսնել։ Բաղկացած մոտավորապես 12 տարատեսակներից, զարդային, այսպես ասած, ոչ շարվածքային էլ տարատեսակներից, պարբերաբար ինչ-որ բան լինում է, այո։ Շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր հյուրը տարաստեղծ Ռուբեն Թարումյանն էր, շարունակեք մնալ մեզ հետ, շուտով ես և Ինան ցույց կտանք, թե ինչպես կարելի է բարելավել տարբերանշանը։Եվ այսպես, ինչպես քիչ առաջ ասացի, այժմ ես եւ իմ գործընկեր Ինան ցույց կտանք, թե ինչպես կարելի է բարելավել տարբերանշանը։ Ինա ջան, խնդրում եմ ներկայացնես այսօրվա լոգոն։ Բարև ձեզ, այսօրվա լոգոն, որ պետք է բարելավենք, մի կազմակերպության լոգո է, որը հաճախորդներին առաջարկում է ապահովագրական ընկերությունների լավագույն փաթեթները։ Լոգոն պետք է առաջացնի ապահովության, պաշտպանվածության զգացողություն։ Շատ լավ, դու տեսել ես այս տարբերակը արդեն։ Ինչ ես մտածում, անկեղծ։ Առաջին տակի գրվածքը այդ ապահովագրություն, որ գրված է, ես ընդհանրապես դա չեմ կարողանում կարդալ։ Պետք է մոտ գնաս շատ, որ կարողանաս հասկանաս ինչ է տակը գրված։ Կարծում եմ դա առաջի սխալը չի, ամենակնհայտ սխալը, որ տեսնում եմ, դա անձրևանոցն է, որը չեմ հասկանում ինչ կապ ունի ընդհանրապես այս ապահովագրական ընկերությունների փաթեթների հետ, որը որ իրենք տրամադրում են մարդկանց, եւ գունային առումով ինչու հենց կարմիր, չեմ հասկանում, եւ մեկը այդքան մեծ։ Այս դեպքում կարող ենք անձրևանոցը վերցնել, բայց ես ինչ փորձել եմ, ինչ մտածել եմ, նմանա Polar-Share-ի առած մի լոգոյի, որը չի ուզի, որ կրկնվի, որովհետև ոնց որ լավագույն լուծումը վերցրել է արդեն, ու ինչ մտածում այդ դիրույթից չկարծա դուրս գալ, եթե անկեղծ, ու ժամանակ էլ չկար։ Դրա համար առաջարկում եմ մեկը վերցնենք, ինքը լինի խիստ ֆորմա, հա, չոր, երկրաչափական, ինչը եւ կտա որոշակի զգացողություն, որը համապատասխան կլինի այս ընկերությանը։ Բնականաբար կսկսեմ մոդուլային համակարգերից նորից օգտվել, որպեսզի մաթեմատիկական ճշգրտություն լինի եւ ավելի վստահելի թվա լոգոն այս պարագայում։ Սա հեռացնենք ու փորձենք ստանալ այդ մեկի նշանը։ Սա մեզ պետք չի, մեկ ունենք ու մնացած տարածությունները, բայց սա բավարար չի որպես լոգո, ստեղ կարող ենք մի քիչ երանգների հետ աշխատել, մի տարբերակը սենց եմ պատկերացնում, եթե անկեղծ, կարել է մի քիչ գույների հետ աշխատել, ավելի բաց լինի այս հատվածը, մի քիչ ավելի թեթևանա, մի գուցե գրադիենտով է կարել է աշխատել, բայց ընդհանուր գաղափարը սա է։ Ու կարող ենք նաև այս հատվածները ավելի բացել մի քիչ։ Մեկ գործակալ։ Իսկ մեկը պետք է գրվի, հա՞։ Փորձենք հիմա մի քանի տարբերակով պարզ կլինի։ Կարող ենք և գրել մեկը։ Վերջակետը մեզ պետք չի։ Գրվածքը մի քիչ երկար է։ Ու մի քիչ բարակացնենք այս դեպքում տակինը։ Ինձ թվում է այսքանը բավարար էր, որպեսզի ցույց տանք, ինչպեսին չպետք է լինի լոգոն։ Շնորհակալություն մեզ նայելու համար, ձեզ հետ էի ես, Դավիթը, և իմ գործընկեր Ինան, կհանդիպենք շուտով։